քաղաքական տեսությունը ես Հրանտեր Աբրամյանն եմ։ Վերջին ողբերգական դեպքերը եւս մի առիթ են, իհարկե շատ ցավալի առիթ են, որպեսզի մենք նորից խոսենք մեր երկրի համար ամենակարևոր, իրականում ամենակարևոր, ուզում եմ ասել երևի թե, բայց իրականում ամենակարևոր թեմաներից մեկի մասին, ամենակարևոր թեմայի մասին, ավելի շուտ խոսքը պաշտպանության ոլորտի, պաշտպանության համակարգի արմատական բարեփոխումների մասին է, ընդ որում ես հենց շեշտում եմ արմատական բառը, որտեղ խոսքը սովորական բարեփոխումների մասին չի կարող լինել, սովորական բարեփոխումը ընթացիկ բան է, միշտ ընթացիկ իրավիճակում ցանկացած ոլորտ այսպես թե այնպես բարեփոխման կարիք ունի, ընթացիկ բարեփոխման կարիք, բայց մենք պետք է հասկանանք, որ այստեղ կարևոր է խոսել ոչ միայն ուղղակի բարեփոխումների մասին, այլ արմատական բարեփոխումների մասին։ Ես հիմա սա շեշտում եմ, հնդացս հաղորդման ընթացքում, իմ խոսքի ընթացքում կփորձեմ նաև մասնակիորեն հիմնավորել, ինչու մասնակիորեն, որտեղ թեման այնքան մեծ է, որ բնականաբար մի հաղորդմամբ հնարավոր չի լինի բոլոր հիմնավորումները բերել, բայց շեշտում եմ նախապես այս արմատական բառը, արմատական և ընդ որում, բացի արմատականից, իրավիճակը թելադրում է նաև արագ լուծումներ։ Հիմա այս արագ բառի հետ էլ իրականում հիմա ես նախապես շեշտում եմ, հասկանում եմ, որ խնդիրներ են առաջ գալիս, որտեղ մարդիկ ոչ միայն, ասենք, դիրքեր, պաշտոնական դիրքեր ունեցողները, այլև սովորական մարդիկ էլ, երբ որ լսում են արմատական և արագ, միանգամից հարց է ծակում, հարցեր են առաջանում, որ դե ախր սա շատ բարդ է, սա շատ դժվար է, և այլն, և այլն, բայց նախ իրավիճակն է այդպես թելադրում։ Երկրորդը, շատ կարևոր է հասկանալ, որ ընդհանրապես քաղաքականությունը հեշտ խնդիրներ լուծելու համար չի։ Սա ես արդեն ասում եմ ոչ թե շարքային մարդկանց առարկելով, այսպես ասած, այլ պաշտոնական դիրքեր ունեցողներին, որտեղ պաշտոնական դիրքեր ունեցողների մեջ է շատ տարածված այս ռեակցիան տարբեր հարցերին, որում նոր չի տարածված, սկսած հենց 2018 թվականի հեղափոխությունից, շատ հարցեր, որ դրվել են, և դրվել են որպես սուր արմատական արագ լուծում պահանջող, այս պատասխանը հնչել է բարդ է, բայց եթե մի բան բարդ է, այդ դեպքում պետք չի քաղաքականությամբ զբաղվել, առավել ևս պետք չի հեղափոխություն անել։ Սա իրոք ես բանի համար էլի, սենց գեղեցիկ խոսքեր չի, որ ասում եմ, և որտեվ սա իրոք իրականություն է։ Հիմա, չգիտեմ, այս տեխնոլոգիական դարում շատ խնդիրներ, ի դեպ արհեստական բանականությամբ էլ հնարավոր է լուծել, օրինակ կառավարման խնդիրը, կարելի վստահ ասել, որ մոտակա տասնամյակներում աստիճանաբար անցնելու արհեստական բանականությանը, կառավարման խնդիրը, բայց ոչ քաղաքականության խնդիրը, որովհետև քաղաքականությունը այն ոլորտն է, որտեղ արդեն լրիվ, որտեղ անհայտները և բարդությունները և անկանխատեսելի գործումները այնքան շատ են, որ դրանք հնարավոր չի հաշվարկել այդ թվում ամենահզոր արհեստական բանականությամբ։ Ինչևէ, սա մի քիչ շեղվեցի, բայց որպեսզի միանգամից այս առարկությունները մեջտեղից հանենք, հա, բարդ է, բարդ չի, խնդիրը պետք է լուծվի, և խնդիրը պետք է լուծվի արագ, ընդ որում, անընդհատ ասելով բարդ է, բարդ է, մենք ժամանակ ենք կորցրել։ Այդ թվում, օրինակ, մենակ եթե վերցնենք պատերազմից հետո արդեն 2 տարուց ավել է անցել, մենք անընդհատ ասելով բարդ է, իրականում խնդրին չենք մոտեցել այն անհրաժեշտ լրջությամբ և տվյալ դեպքում անհրաժեշտ արմատականությամբ, որով պետք է։ Որքան էլ մեր, ուրեմն, կառավարության ներկայացուցիչները ասեն, որ քայլեր են արվում, դուք այդքան լավ տեսանելի չեն դրանք, բայց արվում են, չէ, չէ, կարող ես չեմ ասում, ինչ-որ քայլեր չեն արվում, իրականում ինչ-որ բաներ արվում են, բայց ինչ-որ արվում է դանդաղ, և ես չգիտեմ, դեռ աստված տա չտեսնենք էլ ցավալի առիթներ, որ անընդհատ ցավալի առիթները մեզ հետ վերադարձնեն իրականությունն, էլ ես չգիտեմ, արժի վերջապես կանգ առնել և հասկանալ, որ այս ոլորտը պահանջում է հենց լուրջ համակարգային և արմատական փոփոխություններ։ Հիմա նախքան ավելի կոնկրետ խոսել այս փոփոխությունների մասին, այս փոփոխությունների փիլիսոփայության մասին, հա, կամ սկզբունքների մասին, մի երկու բան կա, որ այստեղ միշտ առաջ է գալիս, ոչ այսպես ասենք ճիշտ պատկերացում, հա, որպեսզի մենք ճշտենք ինչի մասին ենք խոսում։ Առաջինը, երբ որ այս թեման բարձրացնում ես, էլի մարդկանց մի զգալի մասը, բայց այդ թվում նաև պաշտոնական լծակներ ունեցողները հասկանում են այս թեման այսպես. Դե պետք է զինվենք, պետք է ուրեմն բան անենք, զենք ձեռք բերենք, չէ խոսքը մենակ սրա մասին չի, և խոսքը նախ և առաջ սրա մասին չի։ Ուրեմն, տեսեք, զենքը ընդհանրապես, հա, ինքը ընդհանրապես գործիք է, զենք, որևէ պատերազմ իրականում միայն զենքով
դու չես կարող, զենքերը չեն, որ հաղթում են պատերազմները, ինչպես օրինակ, չգիտեմ, կենցաղային օրինակով եթե բերենք, ենթադրենք մեկը իր տունը ուզում է վերանորոգել, բնականաբար դրա համար իրան պետք են տարբեր գործիքներ, բայց թե ինչ գործիքներ են կոնկրետ իրեն պետք, կախված է նրանից, թե ինքը ինչ է ուզում անել, այսինքն գործիքը ինքը իրանով խնդիր լուծող չէ, նույնիսկ աշխարհի լավագույն գործիքները, չգիտեմ, ամենաթանկ գործիքները եւ այլն, իրենք իրենցով խնդիր լուծող չեն, խնդիրը դնու, ավելի շուտ խնդիր դնող չեն, խնդիր ձևակերպող չեն, մարդն է խնդիրը դնում եւ մարդն է որոշում ինքը ինչ է ուզում անել եւ ըստ այդմ ձեռք է բերում գործիքներ, հիմա նույնը այստեղ է, երբ որ խոսքը գնում է զինվելու մասին, հիմա մենք բավականին ոնց որ թե համեմատած կունենք ունենք ֆինանսական, մեր պետությունը ունի հնարավորություններ տարբեր զենքեր ձեռք բերել, ոնց որ թե քաղաքական այս բաներն էլ խոչընդոտներն են աստիճանաբար հաղթահարում, տեսնում ենք, որ այսպես ասած ոչ մեզ համար ավանդական տեղերից են զենք ձեռք բերում, բայց սա ինքն իրանով իրոք խնդիր լուծող չի, նույնիսկ կարող է լինի ավելի խնդիր ստեղծող լինի, որովհետև դե աշխարհում կան, գիտեք բոլորդ, հազար ու մի ձևի զենք կա, և չգիտեմ, պաշտպանողական, հարձակողական, և սա ամենաընդհանուր բաժանումն է իր բոլոր ենթատեսակներով, որպիսի դու չես կարող այդ ամբողջը բնականաբար առնել, գնել, որպիսի դու հասկանաս քեզ ինչ է պետք և ոնց դու ճիշտ ծախսես քո ունեցած մեծ կամ փոքր գումարը, դու պետք է հասկանաս, թե դու ինչ ես պատկերացնում նախ, հա, ինչ իրավիճակում ես գործում, ինչ ես պատկերացնում քո համար, ինչ ստրատեգիա ես որդեգրում, ինչ մարտահրավերներ ունես, այսինքն քաղաքական վերլուծությունից է բխում, թե ինչ զենք ես դու ձեռք բերելու, որտեվ այսպես թե այնպես դու աշխարհի ամբողջ զենքը ձեռք չես բերելու, բացի այդ դու պետք է ունենաս այս առաջին հարցն և կա մի հատ մյուս հարցը, որ դու պետք է ունենաս համակարգ, որը կարողանա այդ զենքերը, թեկուզ աշխարհի լավագույն զենքերը ճիշտ օգտագործի, եթե դու չունես այդ համակարգը, չունես այդ մոդելը, չունես այդ պաշտպանության համակարգը, աշխարհի ամենալավագույն զենքը քեզ չի օգնի, հակառակը դեռ մի բան էլ կարող է խանգարի, նման օրինակներ ընդհանրապես պատմության մեջ են եղել, ասենք օրինակ 1920 թվին, գիտեք, սիրում եմ միշտ այդ անալոգիաները պատմական տանել, մեր բանակը զինված է եղել անգլական այն ժամանակվա լավագույն զենքով, բայց քանի որ մեր զինվորները եւ մեր սպաները սովոր չեն եղել այդ զենքին, որը նոր էր ձեռք բերվել, նոր էին բերել, չէին կարողանում ճիշտ օգտագործել, վարժված չէին, այդ զենքը ավելի շատ խանգարեց նույնիսկ ըստ ականատեսների վկայության, քան թե օգնեց, նույնը հիմա կարող է ունենալ, եթե դու ունես հնացած համակարգ, որը ընդհանրապես նաեւ իր մտածողությամբ է պահպանողական, և վերում ես լավագույն զենքերն ես իրաձերքը տալիս, այդ զենքը կարող է ավելի շատ խնդիր նույնիսկ դառնա, քան ստեղ խնդրի լուծում դառնա, դրա համար մենք պետք է հասկանանք, որ խոսքը ոչ թե զինվելու մասին է, այլ խոսքը համակարգ փոփոխելու մասին է, մոդել փոփոխելու մասին է նախ եւ առաջ, և հետո նոր այդ արդեն փոփոխված համակարգի համար համապատասխան զենքեր առնելու մասին է։ Մյուս բանը, որ հաճախ ասում են, այդ թվում ու սիրում են սահունակ բաները, պաշտոնավորները ասել, հա, պատասխանատուները, քաղաքական, պետական եւ այլն, ասում են, դե գիտեք ինչ, սա այնպիսի թեմա է, մենք չենք կարող սրա մասին հրապարակային շատ խոսել, բարձրաձայնել, դրա համար դուք այդ հարցերը տալիս եք, ճիշտ եք անում, բայց հավատացեք մեզ, մենք քայլեր անում ենք, ուղղակի չենք կարող դրա մասին բարձրաձայնել, սա թվում է շատ բան, այսպես ու սենց հատ ձևակերպենք, խելքին մոտ պատասխան, հա, և մասամբ իհարկե ճիշտ է, բայց էլի ճիշտ է միայն այն մասերին, որոնք վերաբերում են զուտ ռազմատեխնիկական, ուրեմն ռազմատեխնիկական հարցին, բայց մենք էլ ենք կրկնում, շեշտում, որ ստեղ ռազմատեխնիկականի մասին չի հարցը, ստեղ խնդիրը ամբողջ մի ոլորտ բարեփոխելու մասին է, վերևից սկսած, գլխից սկսած, և այս դեպքում սա բան չի, սա ռազմական հարց չի, տեխնիկական հարց չի, նույնիսկ մենակ, չգիտեմ, պաշտպանության նախարարությանը կամ գլխավոր շտաբին վերաբերվող հարց չի, սա նախ եւ առաջ քաղաքական հարց է, քաղաքական հարց, որովհետեւ քաղաքական որոշումներ պետք է ընդունվեն, օրինակ ասենք մեր երկրի ղեկավարությունը, որևէ ղեկավարություն, ինքը ասենք մոտակա
չգիտեմ, 10 տարվա մեջ օրինակ ինչպես է պատկերացնում երկրի շուրջ ընթացող իրավիճակը, ավելի կայուն թե անկայուն, ավելի sense խաղաղությունա դեպի պատկերացնում գնացող իրավիճակը թե հակառակը ավելի դեպի սրում։ Այս հարցերից է, սա քաղաքական հարցեր են, սա չի կարող միայն ռազմական հարց լինել։ Մյուսը այդ մարտը հրավերներին ինքը ինչպես է պատրաստվում պատասխանել եւ այլն, հիմա չեմ ուզում շատ մանանել շեղեմ մանրամասների վրա, բայց ուզում եմ շեշտեմ, որ այս հարցը քաղաքական հարց է, ոչ թե տեխնիկական հարց է, եւ եթե ինքը քաղաքական հարց է, ինքը անպայման ենթադրում է հրապարակային քննարկում, որով մանավանդ եթե մենք խոսում ենք ազատ երկրի մասին, ազատ հասարակության մասին, դեմոկրատական հասարակության մասին, նման հասարակության մեջ, իսկ մենք այդ արժեքներն ենք ընդունում, նման հասարակության մեջ քաղաքական հարցը չի կարող ոչ հրապարակային լինել, տեխնիկական հարցը կարող է լինել, զուտ անվտանգությանը վերաբերող որոշ հարցեր կարող են լինել եւ անպայման պետք է լինեն, բայց քաղաքական հարցերը, այսպիսի հարցերը, թե օրինակ ինչ բանակի մոդել ընտրել, ինչ քաղաքական ռազմավարություն տանել արտաքին, սրանք հրապարակային հարցեր են, եւ ուրեմն այս պատասխանը, որքան էլ առաջին հայացքից թվում է ինքը ուրեմն դրամաբանական խելքին մոտ, չգիտեմ, համարժեք իրավիճակին, իրականում այդպեսին չի, իրականում մարդիկ այդ թվում ամենաբարձրաստիճան մակարդակով, երբ որ ասում են, գիտեք ինչ, պաշտպանության ոլորտի մասին հարցերին, բարեփոխման մասին, ընդհանուր բարեփոխման մասին, հա, տեխնիկական հարցին մենք չենք կարող պատասխանել, որովհետև դե գիտեք դրանք տես նուրբ հարցեր են, բայց մենք քայլեր անում ենք, իրենք հենց դրանով մատնում են, իմ համար գոնը, ես ամեն անգամ երբ որ դա լսում եմ, մատնում եմ, որ չեն հասկանում ինչի մասին է խոսքը, իրենք իրոք չեն հասկանում, որ խոսքը ինչ որ տեխնիկական առանձին խնդիրների մասին չի, խոսքը ամբողջ համակարգի փիլիսոփայության մասին է, եւ սա քաղաքական հարց է, եւ սա ամեն անգամ ինձ, չասեմ, սարսափեցնում է, բայց հասկացնել է տալիս, որ ուրեմն ամենաբարձր մակարդակում էլ չեն հասկանում ինչի մասին է խոսքը, եւ ուրեմն շատ-շատ դժվար է լինելու, բայց ամեն դեպքում պետք է մենք, չգիտեմ, չհոգնենք անընդհատ նույն բաները թեկուս կրկնելով փորձել հասցնել այս միտքը, այդ թվում մեր հասարակությանը, որովհետեւ այո, հասարակության մեջ էլ այս պատկերացումը տարածված, փորձենք հասկացնել, որ սա այո հրապարակային քննարկման թեմա է, եւ անպայման պետք է լինի հրապարակային քննարկում, որպեսզի մենք կարողանանք տարբեր դիտանկյուններ, տարբեր տեսակետներ հավաքել, որովհետև սա բոլորիս է վերաբերում, սա ինչ-որ մասնավոր հարց չի, սա ի վերջո բոլորիս նախ կյանքերին է վերաբերվում, եւ երկրորդը բացի, այսինքն պետությունը առանց ինչ մնացած ոլորտներում ինչ զարգացումներ էլ տեղի ունենա, տնտեսությունը որքան զարգանա, չգիտեմ, այն մյուս ոլորտները, ճյուղերը որքան զարգանան, եթե պետությունը չի կարող ինքն իր անվտանգությունը ապահովել, ինքն իր պաշտպանությունը ապահովել, այդ բոլորը գրեթե ոչ մի արժեք չունեն, որտեղ այդ բոլորը ջուրն են գցվելու, այդ ամեն ինչը հենց կարիք ունի պաշտպանության, այն ինչը որ մենք այսօր, չգիտեմ, ասում ենք տնտեսության մեջ աճում ենք, որը ճիշտ է, այսօրվա մեր տնտեսության վիճակը, ասենք, բավականին լավն է, համեմատաբար լավն է, չգիտեմ, ասենք, մյուս ոլորտների մասին ենք խոսում, նա քաղաքական ոլորտում ունենք ազատություններ, ունենք, չգիտեմ, գոնե առայժմ քիչ թե շատ դեմոկրատական քաղաքական հասարակարգ, գոնե, ասենք, չգիտեմ, ընտրությունները առայժմ չեն կերծում, ինչպես նախկինում եղել, դա դեռ կտեսնենք հետո ապագայում կամրապնդվի թե չէ, այդ ամեն ինչը առաջնային պաշտպանության կարիք ունի, եթե մենք այդ ամեն ինչը ուզում ենք պահպանվի, պետք է դա պաշտպանության համակարգը պետք է դա պաշտպանի, թե չէ դա ժամանակավոր բնույթ է կրելու, շատ արագ այդ ամեն ինչը կորցնելու ենք, եթե չկարողանանք հասկանալ ինչ ենք անելու այս պաշտպանության ոլորտի հետ հիմա, իսկ ինչից պետք է ելնի այս արմատական բարեփոխման ծրագիրը, նախ եւ առաջ հիմքում պետք է լինի պարզ, բայց ադեկվատ քաղաքական վերլուծություն, իրավիճակի քաղաքական վերլուծություն, որովհետեւ օթի մեջ բարեփոխում պաշտպանության ոլորտի, ընդհանրապես բացատկապես պաշտպանության ոլորտի հետ կապված դու չես կարողանալ, հա, աշխարհում կան, ասենք, հազարումի շատ լավ մոդելներ պաշտպանության համակարգի, որոնք աշխատում են կամ չեն աշխատում այս կամ այն իրավիճակում, այս կամ այն պայմաններում, դու չես կարող օթի մեջ մի հատ աբստրակտ լավ մոդել ընտրես, դու պետք է ընտրես այնպիսի մոդել, որը նախ եւ առաջ համապատասխանում է այն իրավիճակին, որը քո շուրջ է, այն մարտահրավերային իրավիճակին, որը քո շուրջ է, կարողանաս հաշվարկես քիչ թե շատ ընդհանուր ուղղություններով, թե դեպի ուր է գնում
իրավիճակը, նախ եւ առաջ արտաքին, որտեղ հասկանալի է, չէ՞, որ եթե պաշտպանության ոլորտի մասին է խոսքը, ինքը արտաքին մարտահրավերներին արձագանքող, պատասխանող համակարգ է եւ արտաքին խնդիրներ լուծող համակարգ է, նախ եւ առաջ արտաքին միջավայրի հստակ վերլուծություն պետք է ունենաս, հստակ ասելով ես նկատի ունեմ, պարզը ոչ ոք չի կարող արտաքին զարգացումները, չգիտեմ, ինչ մանրամասնությամբ դնի նստի հաշվարկի, չէ, ընդհանուր ուղղությունների մասին է խոսքը, իսկ սա այդքան էլ բարդ բան չի, հեսա մի քանի բան ասենք, կարծում եմ դուք էլ կհամոզվեք, որ տենց ինչ-որ շատ հանճարեղ ուղեղ չի պահանջվում սրա համար, և մյուսը բնականաբար քո ներքին պայմաններին պետք է համապատասխանի, հիմա գանք արտաքին միջավայրին, տեսնենք մենք մեր երկրի շուրջ ինչ քիչ թե շատ հաստատուն միտումներ ունենք, որից էլ մեր բխում է իդեպ բանը, մեր անվտանգության այսօրվա այս իրավիճակը անկայուն։ Առաջինը, ամենաբարձր մակարդակում, համաշխարհային ընդհանուր իրավիճակն է, մենք տեսնում ենք այսօր արդեն ոչ մեկի համար գաղտնիք, չի կարողա մի քանի տարի առաջ դեռ վիճելի հարցեր, որ միջազգային հարաբերությունները շատ անկայուն և ճգնաժամային վիճակի մեջ են, և ընդհանուր առմամբ կարելի է ասել, որ այսօր աշխարհը այսպես ասած պատերազմական փուլում է, որովհետև երևի հիմնավորելու կարիք էլ չունի, հա, բոլորը տեսնում եք, թե ինչքան գնալով անկայունությունը ավելի ու ավելի աճում է միջազգային հարաբերություններում, համեմատած այն նախորդ փուլերի հետ, իհարկե միշտ լինում են անկայուն իրավիճակներ, պատերազմներ, չգիտեմ, կոնֆլիկտներ եւ այլն, բայց ակնհայտ է, կարծում եմ, եւ ապացուցելու կարիք չկա, որ այսօր այս վերջի տարիներին դա բավականին կտրուկ աճ է ապրել, հատկապես օրինակ Արևմուտք Ռուսաստան հարաբերությունները, բայց չմոռանանք նաև այլ արտաքին, հա, ասենք Չինաստանի գործոն եւ այլ, հիմա չեմ ուզում խորանալ, բավականին կտրուկ աճ է ապրել, եւ կարևորը չի երևում, որ դա պետք է ասենք մոտակա ապագայում ուրեմն լուծվի կամ բան լինի, հա, ավելի կայունանա, հակառակն է երևում, էսկալացիա է գնում, հատկապես Արևմուտք Ռուսաստան հարաբերություններում էսկալացիա է գնում, բնականաբար նման արտաքին միջավայրում պատկերացնել, որ Հայաստանը փոքրիկ կարող է խուսափել դրա ազդեցությունից, չգիտեմ, ամբողջ աշխարհում անկայունություն տիրի, այսպես ասած օվկիանոսը ալեկոծվի, և այդ ալեկոծ օվկիանոսում դու քո փոքրիկ նավակը կարող ես սենց հանգիստ պահել, դա չի կարող լինել, բնականաբար, որովհետև մենք լուսնի վրա չենք ապրում, այս աշխարհում ենք ապրում, մի մակարդակ էլ ցածր, որ իջնում ենք հետ սովետական տարածքը, նախկին սովետական միության տարածքը, նույնպես մենք տեսնում ենք, որ այս նույն կոնտեքստում մտնում է ավելի ու ավելի ապակայունացման փուլ, և հիմնական գործոնը այստեղ իհարկե Ռուսաստանի գործոնն է, որը վերջին տարիներին փորձ է անում, մինչև հիմա էլ անում է, կարևոր չի, մենք հիմա դեր փորձը գնահատում ենք հաջողված, թե չհաջողված, որտեղ վերջնարդյունքն էլ դեռ չկա, չեն կարող վերջնական գնահատել, փորձ է անում վերականգնել իր կայսերական, ուրեմն, այս ամբիցիաները, հա, սենց ընդհանուր ձևակերպենք, սա մի պրոցես է, իդեպ, որ անկախատեսելի չէր, որովհետև այս խնդիրը, Ռուսաստանի մեծ խնդիրը, սա մենք գուցե մի օր առաջին խոսենք, թե ինչ խնդրի մասին է խոսքը, այս Ռուսաստանի մեծ խնդիրը ինքը իրական լուծում չէր ստացել 91 թվականին, երբ որ Սովետական Միությունը փլուզվեց, ժամանակավոր, այսպես ասած, լուծում էր ստացել, բայց Ռուսաստանը այսքան ժամանակ, հատկապես գոնե Պուտինի օրոք, իր ուժերը կուտակում էր այս օրվա համար, որ այս օրը ինքը փորձի նորից վերականգնել իր պատկերացրած Ռուսաստանի, այսպես ասած, կայսերական փառքը և վերահսկողությունը այն տարածքների նկատմամբ, որը ինքը իրենն է համարում, իր, այսպես ասած, պատմական կայսերական իրավունքով, իրենք դա ձևակերպում են ինքնիշխան Ռուսաստանի ինքնիշխանության համար պայքար, մենք սրա մասին խոսենք, հիմա սա երկրորդ գործոնն է, և բնականաբար անմիջապես մեր վրա ազդող, և շատ ենք խոսել նաև, որ մեր, օրինակ, այս պատերազմը 2020 թվականի մինչև 2016 թվականի և մինչև հիմա էլ շարունակվող բոլոր դեպքերը մեծ հաշվով այս սրանով են բացատրվում, Ռուսաստանի, այսպես ասած, վերադարձով, հիմա սա էլ այնպիսի մի հատ խնդիր է, որը ոչ լուծվել է, ոչ էլ երևում է, թե երբ է լուծվելու և ինչպես է լուծվելու, բնականաբար սա էլ մի հատ երկրորդ գործոն է, որը քեզ ստիպում է հաշվարկել և հասկանալ, որ մոտակա շրջանում կայուն, ուրեմն կայունություն արտաքին դու չես ունենալու, և անընդհատ քո անկախությունը, անվտանգությունը մարտահրավերի է ենթարկվելու։ Երրորդը Ադրբեջանի գործոնն է,
Ադրբեջանի գործոնը իհարկե թվում է, թե ինքնին պարզ է, բայց այստեղ մի կարևոր ներբերանք կա, որը մենք ոնց որ թե այդքան էլ շատ սրա մասին չի խոսում, մենք անդադար ասում ենք, այ Ադրբեջանը այս պրետենզիան ունի, այն պրետենզիան ունի, չգիտեմ, մեր նկատմամբ միջանցք է պահանջում, Սյունիքի հարց է դնում, սահմանների հարց է դնում, որ Հայաստանում երբեք իդեպ պաշտոնապես էլ նույն իրենց նախագահի շուրթերով անդադար ասում են, որ մենք չենք թողնելու, որ Հայաստանում պաշտպանության ոլորտը երբևէ վերականգնվի։ Սա իրենք անընդհատ շեշտում են։ Այս ամինչը մենք արձանագրում ենք, բայց մի հատ էլ և ինքնին պարզ է, ասենք, պետք չի շատ մանրամասնել սրա մասին, բայց մի հատ կարևոր ներբերանք կա, որ Ադրբեջանն ինքն իր հերթին այս ամեն ինչով նաև ձգտում է տարածաշրջանում ինքն էլ իր գերակայությունը հաստատի։ Իհարկե առայժմ հիմնականում թիկունք ունենալով ռուսական քաղաքականությունը, բայց պարտադիր չի դա միշտ այդպես լինի, խնդիրը նպատակը ինքը դրել է, ինչի եւ դրա ինչ են իրանք օրինակ միշտ ասում, չենք թույլ տալու այսպես ասած հայկական ռևանշիզմ, ինքը հասել է ռազմական իր նպատակի եւ հիմա ուզում է ոչ միայն Հայաստանի նկատմամբ, այլեւ ընդհանուր ավելի լայն կոնտեքստում իրեն հաստատի որպես այս տարածաշրջանի միակ և ամենադոմինանտ, այսպես և քաղաքական և ռազմական ուժ, այս խնդիրն է ինքը լուծում, այլ ոչ միայն ուղղակի ասենք տարածքային պահանջներ ունի մեր նկատմամբ, կամ չգիտեմ, այլևայլ պահանջներ ունի մեր նկատմամբ, ինքը ուզում է իր անվերապահ գերակայությունը հաստատի այս տարածաշրջանում, և դրանից է բխում այս քաղաքականությունը, դրա համար էս էլ, սրանից էլ մենք տեսնում ենք, որ հնարավոր չի, որ կայունություն սպասել մոտակա շրջանում, հաշվի առնելով նաև այս Ադրբեջանի հավակնությունները, Ադրբեջանի քաղաքականությունը, նույնպես շատ այսպես ասենք անիրատեսական է, այլ եթե ռազմավարություն, օրինակ ասենք կարելի էր պատկերացնել, նույն Ադրբեջանը կարող էր այլ ռազմավարություն ընտրել, հա, ինքը կարող էր մտածել, լավ, ես հասա ինչ որ նպատակների, հա, այսքան ժամանակ ասում էին տարածքները օկուպացված են, ազատագրել եմ այդ տարածքները, Ղարաբաղի հարցն էլ ինչ որ կերպ կլուծեմ ռուսների հետ, վերջ սրանից հետո ես էլ խնդիր չունեմ, ես կարող եմ ուղղակի զբաղվել իմ բաներով, այդ դեպքում շատ ավելի իրենք ոնց որ տրամադրված կարող էին լինեին Հայաստանի հետ խաղաղ ինչ որ բանի համակեցության գնալ, ինչպես եւ շատերը մեզանում սպասում էին 2020 թվականից հետո, որտեղ սենց մի քիչ բան ձևակերպեմ, հայավարի էին մտածում էին, դե դա որտեղ ոչ ամբիցիոզ էին մտածում, բայց Ադրբեջանը այլ կերպ է մտածում, ալիվը այլ կերպ է մտածում, կրկնեմ, իհարկե այստեղ նաև ռուսական քաղաքականության ազդեցությունը կա, որը նույնպես այնպես, քան որ իրանք այսօր այդ երկու միտումը համընկել են, նույնպես նպաստում է դրան, հա, բայց ամեն դեպքում այս քաղաքականությունից Ադրբեջանի ոչ մի կերպ չի երևում հեռանկարը, ավելի սենց ասած խաղաղվելու հեռանկարը չի երևում, եւ դա էլի ինձ թվում է շատ մեծ հիմնավորման կարիք չունի, եթե մենք նայում ենք բոլոր հայտարարությունները, պաշտոնական այդ թվում Ալիևի հայտարարությունը, մենք հասկանում ենք, որ այդպես է, բաց տեքստով շատ բաներ ասվում է, եւ որովհետեւ տեսեք, մերոնք ստեղծեն, եթե մենք ուշադիր հետևենք այս հետ պատերազմյան քաղաքականությունը, մեծ հաշվում ամեն ինչ էլ պատրաստել են, բացի ինչ որ սահմաններ կա, ասենք այդ օրինակ Զանգեզուրի միջանցքը պատրաստ չեն եղել զիջելու, հա, բայց մնացած ամեն ինչը գրեթե պատրաստ են եղել, եթե այն կողմից լիներ իրոք խաղաղության ձգտում, այս խաղաղությունը ասենք քիչ թե շատ ինչ որ մի հատ այնց խաղաղ վիճակ արդեն կհաստատվեր, բայց չկա այդ ձգտումը, իհարկե բոլորս էլ ասենք խաղաղություն ենք ուզում, չգիտեմ, նոր տարվա սեղաններին երևի ամենատարածված կենացներից էլ խաղաղ տալի լինի, հա, կենացը շատ լավ բան է, կենացի ժամանակ դու կարող ես, պարտադիր չի, որ այսպես ասած շատ իրատեսական լինես, կարող ես ուղղակի ցանկություններ հայտնել, նորմալ է, բայց ի վերջո ցավոք սրտի մենք պետք է հասկանանք, որ եթե քիչ թե շատ իրատեսական ենք նայում իրավիճակին, իրատեսական շեշտում եմ, մենք տեսնում ենք, որ շատ քիչ են շանսերը, որ մոտակա տարիներին մենք կունենանք մեր շուրջ և անմիջապես մեր հետ կապված քիչ թե շատ կայուն, քիչ թե շատ խաղաղ վիճակ, շանսերը շատ քիչ են, և միշտ ես զարմանում եմ մարդկանց վրա, որոնք խոսում են ռեալիզմից, ասում են մենք ռեալիստ ենք, մենք խաղաղություն ենք ուզում, այսինքն ոնց կարա ռեալիստը այսօր, բոլորս ենք խաղաղություն ուզում, բայց ռեալիստը այսօր ճիշտ հակառակն է տեսնում, և ռեալիզմից բխող հայացքը ճիշտ հակառակն է տեսնում, և այսօր մտածել, որ չգիտեմ, ի վերջո լավ, գոնե պետք է հետևողական լինել, օրինակ եթե այսօր մեկը ասում է, չգիտեմ, ես
et realist em, ci gitem, iev petke gnal amen gnov khaghutsyan, enpes kartes da menak mezanits e gakhvats, inke vorpesi himnavori ir tesaket, nakh petka es ambogh verlutyun jghti, iev michazgayin iravichaka, iev et sovetakan taratski, iev aderbajani khaghakakanutyun, sa inke petka jghti. Ասինքն ուրիշ պատկերներ կասնի, ասի այդպես չի, այնպես է։ Եվ երկրորդը հետևողական պետք է լինի, պետք է ուրեմն ասի, մենք պետք է նորանոր զիջումների գնանք։ Օրինակի համար պետք է հստակ պարզ ասի, որ Սյունիքի հարցում մենք պետք է զիջենք Ադրբեջանի։ Ըստ էության էքստերիտորիալ այդ միջազգը պետք է տանք։ Միայն այդ դեպքում է սա իսկականից ազնիվ խոսակցություն դառնում, բայց եթե մարդը ասում է, դե գիտեք ինչ, բան մենք չենք կարող պայքարել, մենք պետք է ձգտենք միայն խաղաղության, բայց չի ասում, որ Սյունիքի հարցում ուրեմն պետք է զիջենք, ուրեմն ինքը ազնիվ չի, եւ հակառակն էլ է իդեպ ճիշտ։ Այսօր երբ որ մեր պաշտոնական դիրքորոշումը հայտնում են, ասում են, մենք չենք գնա զիջումների Սյունիքի հարցում, չգիտեմ, միջանցք չենք տրամադրի, հա, շատ լավ է կան, որ չեք տրամադրի, բայց ինչով չեք տրամադրի, այսինքն պարզ է, չէ՞, որ ի վերջո ինչքան էլ սա տևի, մի օր այդ հարցը դրվելու է ուժային լուծման։ Մի օր փորձ է արվելու, այդ հարցը ուժով լուծելու, այսպես անվերջ չի կարող տևել, եթե այն կողմը այդ նպատակը դրել է, որքան էլ ընդ որում արտաքին հանգամանքներ լինեն բարենպաստ այսօր մեզ համար, այդ արտաքին հանգամանքները նույնպես բան չեն, մշտական չեն, հազարը մի բան կարող է լինել, ի վերջո դու պետք է հասկանաս, որ եթե դու մի բան մերժում ես, ասում ես չեմ անելու, դու ինքդ պետք է պատրաստ լինես դա ուժով պաշտպանելու, դրա համար այս երկու կողմից էլ այս բանն է գալիս։ Հիմա այ այս իրավիճակից արդեն ելնելով մենք պետք է հասկանանք, որ բարեփոխումը մեր պաշտպանության ոլորտի իրոք պետք է լինի արմատական եւ իրոք պետք է լինի արագ, որտեվ հասկանալի է, չէ՞, որ այս իրավիճակը ինքը չի տալիս մեզ, ասենք 20-30 տարի ժամանակ, որ մենք նստենք, այս կողմ նայենք, այն կողմ նայենք, մտածենք եւ այլն եւ այլն, եւ արագ եւ արմատական։ Ինչու արմատական ավելի եւս փորձենք հիմնավորել, որովհետեւ շատ պարզ մեր այսօրվա համակարգը, այն համակարգը, որը, չգիտեմ, կառուցվել է մեր երկրում 30 տարվա կամ 20 քանի տարվա մեջ, այս անկախության շրջանում, ինքը պատերազմի ժամանակ ապացուցեց իր ոչ համարժեկությունը իրավիճակին, ինքը ապացուցեց պարտություն կրեց, լուրջ պարտություն կրեց, այսինքն չկարողացավ այն ֆունկցիան կատարել, որ ինքը պետք է կատարել, եւ շատ բնական է, այստեղ ինչ որ զարմանալի բան չկա, որ երբ որ մի համակարգ այն պահին, երբ որ ինքը պետք է իրեն դրսևորի իր, այսպես ասած, ժամը եկել է, չի դրսևորում, ինքը ոչ թե պետք է պարզապես բարեփոխվի, ինքը պետք է արմատապես բարեփոխվի, սա ամենապարզ մարդկային տրամաբանությունն է, որը հասանելի է բոլորին, եւ եթե մենք դրանից հետո սկսում ենք խոսալ, դե չգիտեմ, բարդ է, էս է, այն է, եւ այլն, այդ ուղղակի կներեք հարցը ցրում ենք, սա հարց ցրել է կոչվում, հարցը պետք է շատ պարզ ձևակերպվի, նման պարտություններից հետո պաշտպանության համակարգը պետք է ենթարկվի արմատական բարեփոխումներ, եւ այդ արմատական բարեփոխումը պետք է սկսվի ամենագլխից, ոչ թե պետք է սկսվի ներքևից զենք առնելուց, այլ պետք է սկսվի գլխից, հասկանալու համար, թե ինչ նոր համակարգ պետք է կառուցվի, ոչ թե հինը ուղղակի պետք է նորոգվի, իրական նոր համակարգ պետք է կառուցվի։ Բնականաբար խոսքը նրա մասին չի, որ եղածը պետք է ջարդես փշրես, պարզ է, հիմար բաներից չեն խոսում, հա, երբ որ ասում ենք նոր համակարգ պետք է կառուցվի, նրա մասին չի խոսքը, բայց նորը պետք է կառուցվի, եւ այդ նորը ինչից ելնելով պետք է կառուցվի, սա էլ մի քիչ արդեն երկար է խոսակցությունը, բայց մի քանի բաներով ասենք, էլի պարզ բաներ կան, հենց բխելով նախև առաջ քո փորձից, ասինքն դու տեսար, որ սա պարտվեց, այս համակարգը ինչու պարտվեց, բավականին մակերեսի վրա են պատասխանները, մանավանդ երբ որ դու նաև համեմատում ես արդեն արտաքին դեպքերի հետ, նույն ուկրաինական պատերազմին նայում ես եւ տեսնում ես, որ նույն համակարգը ըստ էության, որը մենք փոխարել ենք, որտեղ մեր համակարգը մենք բոլորս գիտենք, մերը չէր, սկզբում երբ որ 90-ականներին նոր էինք կառուցում, այդտեղ նաև ինքը ոնց որ բալանսավորված էր, կար մի կողմից ժողովրդական շարժումից եւ մեր պայմաններից, մեր ոգուց, մեր, չգիտեմ, գաղափարախոսությունից դուրս եկած ռազմական տար եւ կար պրոֆեսիոնալ տարը, որը ավելի, այսպես ասած, սովետական մոդելներ ժառանգում։ Այդ բալանսի մեջ, այդ բալանսը ճիշտ բալանս երբ որ եղավ երկուսի, մենք հաղթանակ տարանք, բայց հետագայում մենք կորցրեցինք այն առաջի տարը եւ ի վերջո մեր զինված ուժերը վերածվեցինք պարզ մի հատ պատճենման ռուսական սովետական մոդելի։ Ընդհանուր սա մեր քաղաքականության տրամաբանության մեջ էր, երբ որ մենք ելի նորից սկսեցինք մեր անկախությունը մաս-մաս զիջել թվացալ անվտանգության դիմաց, եւ ընդհանրապես մեր պատմության մեջ, երբ որ մենք այդ ճանապարհով գնում ենք, անկախությունը սկսում ենք զիջել անվտանգության դիմաց, մենք կորցնում ենք ոչ միայն անկախությունը, այլ եւ ի վերջո չենք ստանում նաեւ անվտանգություն։
Եվ սա, եւ հիմա մենք տեսնում ենք արդեն նույնիսկ այսպես ասած քույրերը տեսնում են, որ այն նույն համակարգը, որը այստեղ պարտություն կրեց, սա մեր խնդիրը չէր, այն նույն համակարգը այսօր իդեմս ռուսական բանակի լուրջ պարտություններ է կրում Ուկրաինայում։ Ճիշտ է, որոշակի տեղական հաջողություններ են ունենում, բայց խոսքը սրա մասին չի, մեծ պատկերի մասին է, բոլորս էլ հասկանում ենք, տեսնում ենք, որ այդ համակարգը նույն կերպ է աշխատում Ռուսաստանում։ Եվ այստեղից հետո արդեն ես չեմ կարծում, որ տեսեք, երբ որ մենք ասում ենք բարդ հարց է, իրականում արդեն տեսական զուտ մակարդակում ինքը բարդ հարց չի արդեն, արդեն ես չգիտեմ, նույնիսկ ամոթ է բացատրել արդեն սրա մասին խոսել։ Եվ լավ, ամեն դեպքում այս խոսակցությունը իսկականից շատ երկար կարող է տևել, որպեսզի շատ աբստրակտ չհնչի, եւ այս մեղադրանքները միշտ որ ասում են, լավ, բա ինչ անենք, լավ, բա ինչ անենք, իհարկե շատ երկար խոսակցություն է, բայց մի երկու օրինակ բերեմ, այսպես ասած վերջի երկու տարիներին ինչ ճիշտ այսօր հինակները շատ են բերում, եւ ինքս էլ արդեն ինչ որտեղ ամաչումել եմ նույնիսկ, որ անընդհատ ես սա ասում եմ, գուցե մարդկանց հոգնեցնում եմ, բայց դե քանի որ խնդիրը չի լուծվում, ստիպածս անընդհատ կրկնել։ Մի երկու ուղակի զուտ մասնավոր օրինակով բերեմ, թե ինչից կարելի է սկսել դեռ 2020 թվականի, ասենք նոյեմբերին կամ 2021 թվականի, չգիտեմ, պայմանական փետրվարին, բայց որը մինչև այսօր չի սկսվել ու հենց վաղն էլ էլի կարելի է այս խնդիրները դնել սկսել, որտեղ ամեն բարդ մեծ խնդիր ինքը սկսում է ինչ-որ պարզ 1-2 քայլերից, ուրեմն պարզ քայլ 1։ Հասկանելի է, որ ամբողջ բանակը մի օրում ամբողջ չես կարող փոխել եւ մարդունակ վիճակի բերել, չէ՞, բայց մենք հենց այսօր փառք Աստու դեռ խնդիր չունենք լայնամասշտաբ մեծ պատերազմի։ Մեր այսօրվա խնդիրը փոքր սահմանային տեղական բախումներն են։ Այդ սահմանային բախումներին համապատասխան 1-2 ասենք մարտունակ ստորաբաժանում, չգիտեմ, 500 հոգիա, 1000 հոգիա, դա թող ռազմական մասնագետներն հաստատ հնարավոր է ստեղծել երկու տարում, եւ հաստատ հնարավոր է ստեղծել նաեւ այսօր։ Ես չգիտեմ, ես այդ մակարդակում բնականաբար ռազմական մասնագետ չեմ, բայց ում հետ որ խոսացել եմ ոլորտից հասկացող, ասում են, դա ամիսների խնդիր է, եթե նպատակը դրվի եւ արվի։ Եվ սա շատ պարզ քայլ է, որը հնարավոր է անել, եւ որը միանգամից ահավոր մեծ հարցեր կլուծի, որովհետեւ եթե դու փոքրիկ սահմանային բախումների խնդիր ունես, որտեղ քեզ պետք չի 15 հազարավոր մարդ, քեզ բավական է ասենք պայմանական ասած 1000 հոգին, որ այդ խնդիրը կլուծի եւ ցույց կտա, որ դու պաշտպանող ունակ ես, այլ ոչ թե այս վերջին սեպտեմբերյան մարտերի պես էլի, երբ որ անարքել մտնում եւ գրավում են քո դիրքերը, գերի են վերցնում եւ այն, ճիշտ է, 1-2 տեղ այս անգամ գոնե դիմադրություն եղել է, բայց 1-2 տեղ այս խնդիրը դու ընդհանրապես լուծում ես, ցույց ես տալիս, եւ դրանից հետո այնքան բան է փոխվում, եւ հոգեբանությունն է փոխվում, եւ քո դիվանագիտական դիրքերն են փոխվում բանակցություններում, եւ քո ինքնավստահությունն է բարձրանում 1-2 փոքրիկ սահմանային խնդիր հաջողությամբ լուծելու դեպքում։ Եվ սրա համար կարկանում եմ, պետք չի ոչ շատ մարդ, ոչ շատ ժամանակ, պետք է ընդհանրապես նպատակ դնել եւ ցանկություն ունենալ եւ խնդիրը լուծել։ Մի քանի ամսվա ընթացքում, լավ, թող մի քանի ամսվա ընթացքում չլինի, թող մի տարվա ընթացքում լինի, ելեմ ասում, թող մասնագետները ասեն, ինչքան ժամանակ է պետք, բայց այս գաղափարը ասենց ասած ձևակերպելու համար հաստատ մասնագետ պետք չի լինել, հաստատ նաեւ հանճար պետք չի լինել, շատ պարզ սովորական գաղափար է։ Երկրորդ բանը, որ կարելի է անել, երբ որ ասում են, բա ումով փոխարինենք, տեսեք, այս բաներին գեներալներն են, չգիտեմ, բարձրաստիճան եւ այլն, որտեղից վերցնենք նորերին, շատ պարզ, որտեղից վերցնենք։ Նախ բնականաբար խոսքը նրա մասին չի, որ բոլոր բարձրաստիճան սպաներին պետք է փոխարինել, բայց հաստատապես շատ զգալի մասին պետք է շատ վաղուց փոխել, զուտ որովհետեւ պարտվել են, կապ չունի լավ մարդ են, վատ մարդ են, չգիտեմ ինչ են, քանի որ պարտվել են, մասնագետը, որը իր գործը ձախողել է, պետք է փոխարինի, սա պարզ դրամաբանություն, որտեղից վերցնել, շատ պարզտեղից, պատերազմ է տեղի ունեցել, չէ՞, այդ պատերազմի ընթացքում մարդիկ են դրսևորել, չէ՞, իրենց, այդ թվում ասենք միջին սպայական կազմից, ստորին սպայական կազմից, եւ պետությունը հաստատ այն լծակները ունի, որ երկու տարվա մեջ կարողանա պարզել, թե հատկապես որոնք են, ովքեր են իրենց լավ դրսևորել, ասենք լեյտենանտ կլինի, կապիտան կլինի, մայոր կլինի, վերջը, որքան էլ մենք պարտություն են գրել, հաստատ մենք ունեցել ենք կռվողներ նաեւ։ Հա, կարող է դրանք մեծ մասը չեն եղել, կամ կոչեմ մեծ մասն են եղել, ես չգիտեմ, չեմ ուզում հիմա այն ձևի պնդումներ անել, բայց հաստատ կան մարդիկ, որոնք դրսևորել են իրենց, այդ մարդկանց անմիջապես վերցնում ես մայորից, դարձնում ես գեներալ, պայմանական եմ ասում, հիմա այդ ֆորմալ մասերը ոնց է սառնում, դա ուրիշ խնդիր է, բայց այդ ուզում եմ ասեմ, այդ ռեսուրսն էլ դու կարող ես գտնել, որտեղ պատերազմը միշտ էլ տեղն է, որտեղ դրսևորում է թե լավագույն մարդկայինը, թե վատագույն մարդկայինը,
Եվ պատերազմն է այնտեղ, որտեղ դու կարող ես գտնել եւ տեսնել մարդկանց, որոնք պետության համար պատրաստ են ամեն ինչի։ Այդ 1000 հոգին պայմանական դու հենց պատերազմի մասնակիցների մեջ կարող ես գտնել։ Եվս պարզագույն պրիմիտիվ մի հատ մի, որ տեսնում եք, ինչքան բարդ խնդիր է, պարզում է ինչքան հեշտ քայլերի կարող է մասնատվել։ Սա ես երկու օրինակ եմ բերում։ Կարամ 12 հատ բերեմ։ Այսպիսի պարզ քայլերի օրինակներ, ես հիմա, տեսեք, սկզբում խոսացի բարդ փիլիսոփայական մոտեցումներ եւ այլն, հիմա սրա մասին չեմ խոսում, պարզ կոնկրետ լուծումների մասին եմ խոսում։ Այսքան է այսօր, շնորհակալություն, իհարկե թեման պարզ է, որ միշտ էլ այս թեման կիսատ կմնա, մի քիչ գուցե, այսպես չգիտեմ, վրթոված խոսացի դրա համար, որոշ տեղեր, որ ավելի համակարգված էի պատկերացնում խոսակցությունը, այդքան էլ համակարգված չստացվեց, բայց ուսամ հասկացանք իրար, ստեսություն, եւս մի անգամ կհանդիպենք։